Տաշկենտի մնացող բրոնզկա մարտի աշխարհի առաջնությունում իր երկրորդ հաղթանակը տոնեց 92 կիլոգրամ քաշային Նարեկ Մանասյանը, եւս մեկ հաղթանակ եւ մեր մարզիկը կապահովի առնվազն բրոնզե մեդալ։ Եվրոպայի առաջնության բրոնզե մեդալակիրն այս անգամ մրցում էր Իրանի ներկայացուցիչ Ամիրի Պաուլյայի հետ։ Մրցակիցը բավականին անհարմար ֆիզիկապես պինդ բրոնզկամարտիկ էր, բայց դա Նարեկին չխանգարեց ռինգում թելադրել իր կամքն ու իրեն ցանկալի մենամարտը։ Առաջին ռաունդում մեր մարզիկն ուներ մեծ առավելություն եւ մրցավարներից մեկը նույնիսկ 18 հաշվով հաղթանակը տվեց մեզ։ Երկրորդ ռաունդում Մանասյանը պահեց տեմպն ու էլ ավելի մեծացրեց առավելությունը։ Երրորդ ռաունդում մեր մարզիկը մենամարտում էր արդեն հաղթողի դիրքից ու կարողացավ ոչ միայն շահել ռաունդը, այլև մենամարտը։ Հաղթանակից հետո Նարեկին ողջունում են նաև տեղի հայ համայնքի ներկայացուցիչները, որոնք գալիս են մարզադալիճ ու աջակցում են հայ բրոնզկամարտիկներին։ Առաջին ռաունդը մեծ առավելություն կար, լսում էի մարզիչներին, այդ ուղումները ճիշտ ուղումները ցույց էին տալիս ու կատարում էի, ունեի առավելություն։ Երկրորդ ռաունդից ավելի փոխվեց մարտավարությունը, մի քիչ ավելի ծանր ուդարների վրա աշխատեցի եւ նույնպես երկրորդում ունեցա առավելություն։ Երրորդն էլ երկու ռաունդներով ունեի առավելություն, աշխատեցի, որ վնասվածք չստանամ եւ նույնպես ունեցա առավելություն, հաղթանակը շնորհվեց ինձ։ Ինչ կասես առաջիկայի մասին, հաջորդիվ քեզ արդեն մեդալային մենամարտ է սպասվում։ Առաջ կշարժվենք դեպի մեդալի հետևից, այնուհետև ոսկ։ Մանասյանի մենամարտին գնահատական տվեց նաև մարզիչը, ըստ որի երրորդ ռաունդում մեր բրոնզկամարտիկը անհարկի ռիսկի դիմեց։ Փարք Նարեկին կրեց երկրորդ բոյ, բայց ինքը սկսեց առաջին ռաունդից հետո իր համար ինքը բարձրություններ է ստեղծում։ Լավ է, բայց իհարկե առանց սխալների չի լինում, բայց այդ սխալները պետք է դզել։ Արամ Մանուկյան, Էպիկենտրոն, Տաշկենտ։